մտքին նորոգում։ Եթե ինձ հարցնեն, թե որ մտածելակերպն է ամենալավը, ես կասեմ նորը։ Ղուկասի 9:62-ում Հիսուսն ասում է. «Չկա մեկը, որ մահակը վերցնի և ետ նայի, հարմար լինի երկնքի արքայության համար»։ Ով ուզում է առաջ գնալ և ետ է նայում, հարմար չէ Աստծո արքայության համար։ Մարդը կարող է հաջողակ լինել միայն այն դեպքում, երբ նոր մտածելակերպ ունի։ Մեր հասարակությունը չի կարող առաջ շարժվել, եթե միշտ ասի. «Իմ պապն այս ձևով է ապրել, ես էլ նույնը կանեմ»։ Ես նկատի չունեմ, որ մեր պապերը սխալ են ապրել։ Պարզապես կան մարդիկ, ովքեր չեն ուզում առաջ շարժվել, զարգանալ, նորամուծություններ կատարել։ Ես ինքս պարծենում եմ մեր պապերով և հայրերով։ Նրանք իրենց ժամանակին զորավոր են եղել, բայց հիմա կյանքն ուրիշ է և ժամանակներն ուրիշ։ Դարը փոխվել է։ Նոր ժամանակներում նոր որոշումներ և գործողություններ են անհրաժեշտ, որովհետև մարդիկ ձգտում են նորին։ Եթե մնանք անցյալում, մեր ազգը երբեք չի զարգանա և անկում կապրի։ Մենք պետք է առաջ շարժվենք, հարգելով և չմոռանալով հինը։ Մատթեոսի 9:16-ում գրված է. «Ոչ ոք նոր լաթից կարկատան չի գցի հին հանդերձի վրա, որովհետև պատրվածքը էլ ավելի չար կլինի»։ Ինչպես նոր կտորից կարկատանը հին շորի վրա չեն դնում, այդպես էլ հին մտածելակերպը չի կարելի համատեղել նորի հետ։ Երկուսն էլ կտուժ են։ Շատերի սխալն այն է, որ ցանկանում են նոր ձեռբերումներ ունենալ, բայց չեն ցանկանում հնից հրաժարվել։ Հինը անցյալն է, իսկ նորը ապագա։ Մենք պետք է հասկանանք, թե իրականում ինչ ենք ուզում. կառուցել ապագա, թե ամբողջ կյանքում ապրել անցյալում։ Իսրայելի ժողովուրդը 40 տարի անապատում թափառեց միայն մի պատճառով, որ չէր ուզում նոր ձևով ապրել։ Մենք պետք է թողնենք հինը։ Ես խոսում եմ ոչ թե մեր պատմական արժեքների, այլ սովորույթների և սխալների մասին։ Եկեք քննենք, թե որոնք են այդ սխալները, և ձգտենք դրանցից ազատվելով ձեռք բերել Քրիստոսի միտքը։ Եկեք ճշմարիտ քրիստոնյաներ դառնանք, թե բնավորությամբ, թե գործերով։